Լսի, ինձ խնդրում եմ, շատ եմ վազելու հետևիցը, ծևակ, ծևակ. Ես քո հետ խոսելու բան չունեմ. Ռադեղի ստեղից գնա, ընդհանրապես իմ կյանքից ռադեղի։ Այդ հիմա ես տենց ասում, բայց որ տեսնես պապդ ոտքի ա կանգնելու ապրում ա քեզանից լավ, չնայած որ քո այս վիճակի մեջ ինքնամեղավոր։ Ծենը, տարա։ Ծևակ, ինձ լսի, խնդրում եմ, ես գնացել եմ համոզել եմ պապայիդ, գնացել այդ մարդկանց ասել ա, որ հրաժարվում ա այդ փողից, որ համաձայնա գործի մեջ մտնի, որ աշխատելու է Սևակ։ Ապուշ ես դու, ինչ ես տես բան արել, ով ա քեզ խնդրել, քո ինչ գործն ա, ինչ կապ ունես դու այդ ամեն ինչի հետ։ Դու ունես Սևակ, այդ փողերը, այդ բիզնեսը կարան քոնը լինեն, ոնց չես հասկանում, Սևակ, դու կարաս քո երազած կյանքով ապրես։ Ես ամեն ինչ շատ լավ հասկանում եմ, բայց քո նման անհասկացողների համար մի անգամ էլ կկրկնեմ, այդ փողերը կեղտոտ փողերը ու ինձ ընդհանրապես էդի պետք չի, այդ հորս նման հիմարների հետ կապված հավաքած փողերը, ես այդ փողերի պատճառով կորցել եմ մորս, կորցել եմ քրոջս, ոնց բացատրեմ որ ես փոքր ուղեղդ մտնի, չգաս այդպես ես։ Ուզում ես գնամ, կգնամ, որովհետև հոգնել եմ արդեն այդ բոմժի կարգավիճակից, Սևակ, ինչքան էլ ես քեզ սիրում եմ, մի օր էս ամեն ինչը վերջանալու է, ու մենք իրար տալու էլ ոչինչ չենք ունենալու, ոնց չես հասկանում, Սևակ, Սևակ, ես ուզում եմ լավ կյանքով ապրեմ, ուզում եմ ես ու դու լավ կյանքով ապրենք, ոնց չես հասկանում, Սևակ, քո մեջ ձգտում չկա, այդ ինձ արդեն վախեցնում է, հիշում ես այն օրը, որ ասում էր, ով գիտի, երևի արփին ինչ որ հարուստ ընտանիքա որդ է գրել, ու երևի արփին չի էլ ուզենա քեզ տեսնի, ճիշտ է իր ասում, Սևակ, ով կուզենա սենց ախպեր ունենա, Սևակ, ասա որ ճիշտ եմ ասում, ասա որ համաձայն ես, Սևակ, կյանքը քեզ հնարավորություն ա տալիս այդ ամեն ինչը վերադարձնելու, լավ ապրելու, ինչի՞ չես ուզում օգտվես այդ հնարավորությունից, Սևակ, մամդ ոչ թե այդ փողերի պատճառով ա մահացել, Սևակ, այլ մահացել ա, որովհետև դու գումար չեք ունեցել, դրանք տարբեր բաներ են, Սևակ։ Այստեղ եմ, քնության եմ պատրաստվում։ Ես էլ եմ պարապմունքից գալիս, մի քանի օրից էլ ես եմ քնության։ Ես ու Անին միասին պիտի ընդունվեինք, մինչև հիմա չեմ հավատում, նենց ահավորա Քրիստ, մինչև հիմա չեմ հավատում կատարվածի մասին։ Երկար ժամանակ կպահանջվի, մինչև հաշտվենք այդ դեպքի հետ։ Միգուցե գնանք սուրճ խմենք, ինչ կասես։ Հա, ես այս ուզում առաջարկեի, դրսում սպասեմ, փոխվի։ Սպասի, արագ փոխվեմ ու գամ։ Լավ։ Լավ։ Ես դրսում կսպասեմ։ Պահել էին նեղորվա համար, բայց այսօր ոչ թե նեղորը, այսօր հրաշքորը, Սևակ,
Այսօրվանից կարող է սկսվի մեր կյանքի լավագույն օրերը։ Էլ չսկսես, Ագապի։ Սևակ պապատ ասում էր, որ այդ մարդիկ ամեն ինչ փորձել են անել մամայիդ համար, նույնիսկ փորձել են երկրից դուրս հանել։ Մերս էլ չկա։ Այդ նշանակում, որ ամեն ինչ չի, որ արել են։ Արդեն շատ ուշ է եղել։ Ու եթե նույնիսկ լավագույն կլինիկան տեղափոխեին, մամատ միևնույն է չէր ապրելու։ Սև, խնդրում եմ քեզ, այս կյանքում ես քեզնից բացի ուրիշ ոչ մեկը չունեմ։ Ես շատ եմ ուզում, որ դու լավ կյանքով ապրես։ Վստահ եմ, որ դու էլ ուզում ես, որ ես լավ կյանքով ապրեմ։ Հիմա հնարավորություն կա, ինչի չես ուզում օգտվես։ Ինձ դուր չի գալի, թե դու ոնց ես խոսում։ Ինձ դուր չի գալի, որ դու շահամոլ ես դարձել Ագապի։ Ես շահամոլ չեմ, այդ քեզ է տենց թվում։ Այդ մեր նման աղքատ մարդկանց աչքերին ամեն ինչ չափից դուրս մեծ երևում։ Սև, ես չեմ ուզում քայլել մայթերով, չեմ ուզում նայել խանութների ցուցափեղկերից այն կողմ, երազելով այն շորը, որ ինձ ամենաշատը կսազեր։ Սևակ, ես ուզում եմ լավ կյանքով ապրելու։ Վստահ եմ, որ դու էլ ես նույն բանը ուզում։ Չեմ ուզում ուտել ուրիշի ամանի մնացորդը, չեմ ուզում, Սևակ։ Ես հոգնել եմ, որ մարդիկ մեզ վերևից են նայում, այն էլ են մարդիկ, որ զգում ես, որ քեզնից ոչնչով առավել չեն, Սևակ։ Ես արժանի եմ լավ կյանքին, դու էլ ես արժանի, Սևակ։ Սևակ, ես ուզում եմ ապրել, ուզում եմ հետ բերել մեր կյանքի ամեն վայրկյանը քեզ հետ միասին։ Ես վստահ եմ, որ դու էլ ես նույն բան ուզում, Սևակ։ Սիրում եմ քեզ, Սև, խնդրում եմ հանուն մեր ապագայի, հանուն մեր ներկայի ու հանուն են անցյալի, որ միասին ապրել ենք, ընդունի հորը դու այդ ժառանգությունը, խնդրում եմ քեզ, Սևակ։ Հիմա Լիլիթը կհավաքի իրերը ու կգարավ։ Ես պետք է Անդոյին տեսնեմ, Կարենին կխնդրեմ, որ տեսակցություն կազմակերպի։ Օֆիսում խնդիրներ ունես։ Հա, Հուսիկներ եկել, մինչև ես պայմանավորվել էինք, որ ինքը ոչ մի գործի հետ կապ չունի, իրան ուղղակի ամսական գումար կտանք ու վերջ, բայց եկել ասում էր, որ մտափոխվել է, ուզում է մինչև վերջ լինի գործի մեջ, ու ինքը պետք է տնօրինի բիզնեսի 60%-ը։ Ինչի հետակապված նման որոշումը։ Դե երևի մտածում է, գումարի մեջ կխափենք, ավելի քիչ կտանք, իսկ գործի մեջ լինելով կարա ավելի շատ ունենա։ Տարօրինակ է, որ տենց շուտ փոխեց որոշումը։ Հա, ու դրա համար պետք է Անդոյին տենամ, հասկանամ ընդհանրապես ով է այդ մարդը, ինչերի ընդունակ, ինչ կարանք իրանից սպասենք, ու շատ հարցեր կա, որ Անդոն կարա պատասխանները տա։ Հրավ, խնդրում եմ քեզ, այնպես արա, որ այդ մարդը գործից դուրս գա։ Հուսիկը լավ մարդ չի։ Որքուր մենք այդ մարդուն ավելի շատ ենք վնասել ու ժամանակին մենք ենք իր կյանքը վտանգել, ու հիմա մենք իրավունք չունենք սենց խոսալու, ու եթե պապին որոշել է, որ պետք է այդ մարդը լինի գործի մեջ, տենց է ճիշտ գտել, ուրեմն մենք ստիպված ենք տենց անենք։ Ռաֆ, ոնց չես հասկանում, որ այդ մարդը պապայի ու Անդոյի պատճառով է կործանվել, ու ինքը հիմա հաստատ չարացած է մեր ընտանիքի դեմ։ Ես չեմ ուզում, որ պապայի ու Անդոյի սխալների համար դու հիմա պատասխան տաս։ Խնդրում եմ քեզ, այնպես արա, որ այդ մարդը հեռանա մեր կյանքից։ Տուր ավելին, ինչքան ուզում, իմ բաժինն էլ տուր, տունը, ամառանոցը, ամեն ինչ, մենակ այնպես արա, որ ինքը գնա։ Սիրտս վատ բան անվկայում, Ռաֆ, խնդրում եմ քեզ, ամեն ինչ արա, որ այդ մարդը վերանա մեր կյանքից։ Անի զույգը որոշեց միայնակ ելույթ ունենա հաշվետու համերգին, հավանաբար պարնել Անին կնվիրի։ Իսկ օրը արդեն նշանակված է։ Դեռ չէ։ Ռաֆը միշտ հետաքրքրվում էր այդ համերգով, ուզում էր իմանալ, երբ է լինելու։ Ես քեզ անպայման տեղյակ կպահեմ։ Լսի, Ռաֆը ո՞նց է։
Պիտի որ լավ լինի, չգիտեմ։ Մենակ չասես, որ վիճել եք։ Հա, վիճել ենք, բայց այս անգամ վերջնականապես։ Ես այդ նախադասությունը 100 անգամ լսել եմ։ Ու հետո նորից տեսել եմ ձեզ միասին։ Հաստատ գիտեմ, որ նորից հաշտվելու եք։ Չէ, հավատա, այս վերջնա։ Մենք չենք կարողանում շփվել իրար հետ, չենք հասկանում իրար, մեկս մյուսին չենք կարողանում ներել։ Ես կարծում եմ, ավելի լավ է բաժանվենք, քան մնանք միասին ու իրար տանջենք ու ցավեցնենք։ Սև խնդրում եմ քեզ, ասա, որ գոնե կփորձես մտնել այդ գործի մեջ, կամ գոնե գնաս կաս, որ հասկանան գիտես քո իրավունքները։ Սև, ասա, հա, խնդրում եմ։ Դե, ես գնամ, դու էլ գնա փորձիդ։ Էլի արի, հա։ Կգամ, դու էլ զանգի, լավ։ Լսի, իսկ Մանեից ինչ կա, մոռացա հարցնեմ։ Դե, ինչ պիտի լինի, Մանեն մի քիչ խնդիրներ ունի հոր ու ընտանիքի մնացած անդամների հետ, ի խոսքով գնում է երկրից։ Անին մի անգամ խոսակցություն էր լսել ու… Ինչ խոսակցություն? Չէ, ոչ մի բան։ Եթե ասել ես, մինչև վերջ ասա։ Չէ, չէ, այդ իմ գաղտնիքը չի ու իզուր ասեցի։ Մարթա, խնդրում եմ քեզ, հիմա շատ խառը վիճակ է ու քո ասածը կարող է մեզ օգնի։ Եթե ինչ-որ կարևոր բան ունես ասելու, անպայման ասա, լավ։ Մանեի մասինը։ Անին մի անգամ խոսակցություն էր լսել ու ահա որ նեղվել էր, իմ հետ կիսվեց։ Ես խոստացա, որ ոչ մեկին չեմ ասի ու չեմ ասել, բայց հիմա… Ինչ, կասես իմանամ։ Մանեն իր մամայի ու պապայի աղջիկը չի, իրենց հարազատը չի։ Լուրջ։ Մի անգամ էլ ասեց, որ դրա համար էլ հորը տենց էլ չսիրեց, իսկ մայրը իրեն հարազատ էր։ Չգիտեմ ինչ եմ քեզ այդքան ասում, ուղղակի որ ասեցիր գնում ա, որ վատ են իրար հետ, իզուր ասեցի։ Աստված իմ, ինչ է կատարվում, ոնց կարա նման բան լինի։ Քրիստետ, Անի գաղտնիքներ ու ես չպահեցի խոստումս, ես ինչ շատ վատ եմ զգում։ Եթե Մանեն իմանա, կխելագ արվի, այսքան ժամանակ խաբված է ապրել։ Մանեն չպիտի իմանա ու ոչ ոք չպիտի իմանա սրա մասին։ Հավատս չի գալիս, ուրեմն Մանեն այսքան ժամանակ խաբված է ապրել։ Ես էլ երկար ժամանակ ուշքի չէի գալի լսածիցս, բայց այդ Մանեի անձնականն է ու ոչ մեկս իրավունք չունենք խառնվել նրա կյանքին, միայն նրա հայրը իրավունք ունի ասելու նրան ճշմարտությունը։ Ու հետո գիտես, Քրիստ, կարող է Անին սխալվում էր։ Արի, արի այս խոսակցությունը մեր մեջ մնա։ Հա, հա, դու հանգիստ եղի, ես ուղղակի շոկի մեջ եմ, ոչ մեկ չի իմանա։ Ես ինձ այնքան վատ եմ զգում, ախր սա Անի գաղտնիքն էր։ Մարթա, հանգիստ եղի, ասեցի, ոչ մեկ չի իմանա, վերջ։ Ես որտեղից ես գտել։ Ես Սևակ Մարգարյանն եմ, այսօրվանից ես եմ ստեղի տերու տիրակալը, և առանց իմ ասելու այստեղ ճանճն էլ իրավունք չունի տզալու։ Պարզա։ Վատա, շատ վատա, ես հաստատ տեն չեմ խոսանդը։ Դե տեսնեմ իրականը ոնց ես խաղալու, սրանից լավ։ Նայ, կարևորը ճիշտ քայլելն է։ Այսինքն գլուխդ բարձր, աչքի պոչով բոլորին նայելով, հետո կգամ ես, կասեմ, բարև, ձեզ ես Սևակի կինն եմ, ամուսնուս ասեք սպասում եմ։ Ինչ որ չեմ հիշում, որ մենք ամուսնացած լինենք։
Ճիշտն ասա։ Հենց հարստացար մոռանալու ես ինձ, չէ՞։ Հիմար բաներ մի խոսա։ Սևակ, դու պետք է նոր հագուստ ունենաս, նոր փող կապ։ Դու պետք է փոխես քեզ, ավելի ներկայանալի լինես։ Դու պետք է ուրիշ մարդ դառնաս, Սևակ, լրիվ ուրիշ մարդ։ Ես չեմ ուզում մենք փոխվենք, Ագապ։ Ես ուզում եմ, որ մենք մնանք նույնը։ Ինձ արդեն քո հետ երևակայությունը դուր չի գալիս։ Այն ժամանակ ասում էիր, մանկատանը չենք, արդեն լավ է։ Հիմա ինչ։ Հա, ասում էի, բայց հիմա արդեն կյանքը մեզ հնարավորություն է տալիս, Սևակ, հնարավորություն է տալիս ամեն ինչ փոխելու։ Պետք է օգտվենք դրանից։ Դե ես արագ բարձրանամ, մի քանի բան ունեմ վերցնելու ու իջնեմ։ Մի րոպե սպասի, Ալլա, ես քեզ բան ունեմ ասելու։ Երբ որ Մարիին դուրս գրեն, ես ուզում եմ, որ դուք երկուսով գնաք հանգստանալու։ Բայց գումարի մասին մի հանգստացի։ Երբ որ Մարիին դուրս գրեն, իրան վերականգնողական բուժում է հարկավոր, ու բաց հետ էլ լավ կլինի, որ երեխեն հանգստանա։ Նաև ցանկալի կլինի, որ հանգիստը Հայաստանից դուրս կազմակերպենք։ Բաց հետ էլ էսա Շայանի դատն է, այդ դատական քաշքշուկներից կպրծնեք։ Բայց ինձ թույլ կտան, որ ես երկրից բացակայեմ։ Դու հանգիստեղի, ես այդ ամեն ինչը կկազմակերպեմ։ Ոնց ասեք, այդպես էլ կանեմ։ Գիտեք, ես բացի ձեզանից ոչ մեկ չունեմ ու վստահում եմ ձեզ անսահման։ Շնորհակալ եմ շատ։ Ես հիմա շատ արագ կիջնեմ, երկար չեք սպասի։ Քրիստինե, ինչ ա եղել, մի բառ չփոխանակեցիր, ասա տեսնեմ ինչ ա եղել։ Պապ, ես ուզում եմ իմանալ… Ինչ էիր ուզում իմանալ։ Ես բարի դպրոց էի գնացել ու… Ու ինչ։ Ոչ մի բան, պապ, ոչ մի բան։ Ասում էիր, որ կարամքը վրա հույս դնեմ, որ օգնես, երբ որ պետք լինի։ Ես չեմ խաբել, ասեք ինչ է պետք անել, բայց միայն թե արագ, որովհետև Սևակը կարող է խանութից գա։ Սևակն էլ, դու էլ, ասում էիք, որ բոլոր մանկատներում եղել եք ու փորձել եք փնտրել արփին։ Հա, շատ տեղերից ենք փորձել ինֆորմացիա ստանալ։ Սևակն ինձ ասել է, որ ամենտեղ փնտրել եք, բայց ապարդյուն։ Ճիշտ ասում, միայն մի մանկատանը, որտեղ փնտրում էինք, ասեցին, որ եղել է տենց երեխա, բայց հենց հասնում ենք են կետին, որ պետք է մեզ ինֆորմացիա տան, չէին տալիս։ Դու ինձ տնօրենի անուն ասա, կամ ում հետ որ խոսել եք։ Հա, հիմա SMS կանեմ ձեզ։ Լավ, սպասում եմ։ Ագապ, նորմալ ամ ունի։ Հա, ամեն ինչ նորմալ է, Սև։ Հիմա կարող ենք հանգիստ խոսել, ինչ էիր ուզում ասել Սոֆիի տանը։ Առանձնապես ոչ մի բան։ Նորից տամ հարցը, Քրիստինե։ Պապ, ճիշտ է, որ Սաթիկո ու Թևոսը Մանեի իսկական ծնողները չեն։ Ո՞վ ասել քեզ այդ մասին։ Փաստորեն դու էլ գիտես։ Ռաֆն ասել այդ մասին։ Չէ, Ռաֆը չի ասել։ Զարմանալի է,
Զարմանալի է, որ քեզ է ասել այդ պատմությունը, որովհետև շատ քիչ մարդիկ գիտեին այդ մասին։ Մինչև հիմա հավատս չի գալիս, ոնց կարա նման բան լինի։ Ո՞վ է քեզ նման բան ասել։ Պապ, խնդրում եմ, միս տիպի, հա, խոստացել եմ, որ չեմ ասելու։ Լավ, լավ։ Ուրեմն այսպես, Քրիստինե, այս թեմայի մասին մոռանում ես, ընդհանրապես չես խոսում, այդպես ավելի ճիշտ կլինի։ Ես քեզ ընդհանրապես արգելում եմ խոսես այդ մասին, սա մեր թեման չի ու մեր գործը չի, մեզ չի հետաքրքրում դա, իրանք չունենք խառնվելու, հասկացար։ Ամենայն դեպս ես չեմ ուզենա, որ քեզանից դուրս գա այդ ինֆորմացիան, հասկացանք իրար։ Ասկացան, Քրիստինե։ Հա։ Ու ինչ կան ես ինձ սպասել, ինչ կան ես սպասել, որ ինչ-որ մեկը պիտի գա քո հետևից արբի։ Ես երեխեքի աչքերը, ես չգիտեմ դու հիմա որտեղ ես, Արփի, գուցե էստեղ չես, ու ես սխալվածել եմ եկել։ Սարսափում եմ, երբ մտածում եմ, որ թեկուզ մի օր, մի ժամ զգացել ես այն, ինչ ես երեխեքն են զգում։ Ես դուրս եմ գալիս։ Ռավ, խնդրում եմ քեզ, մի գնա այդ գյուղ, ես վախենում եմ, տղես։ Ես հիմա օֆիս եմ գնում, դրանից հետո պետքա դասերովը զբաղվեմ, տենամ ինչ ունեմ բաց թողած, բայց դրա հետ մեկտեղ պետքա Դավիթին էլ ման գամ, մենք պետքա գտնենք Դավիթին, ու Դավիթի ինչ էլ ուզում անի, ինչքան էլ խփի, գոռա, այդ կապ չունի, ես պետք հոգնեմ իրան։ Լիլ, շուտ եմ գալու։ Բարև ձեզ, անունս Կարմեն է, ես եմ մանկատան տնորենը, ինչով կարող եմ հրտակարմինել։ Հուսիկ Մարգարյան, ես եկել եմ մի երեխայի մասին ինֆորմացիա իմանալու։ Ձեր հարազատներից է, թե ուղակի։ Աղջիկս է, ում 18 տարի առաջ հնարավորը ես մանկատուն են բերել։ 18 տարի առաջ ես այստեղ չեմ աշխատել, ցավոք, բայց եթե երեխայի անուն ազգանուն ասեք, կխնդրեմ կփնտրեն արխիվներում, այդպես ավելի հեշտ կլինի որևէ բան իմանալ։ Արփի Մարգարյան, խնդրեմ։ Մա Ռաֆը ուր է։ Չգիտեմ, Ռուստամ տանը չի, չնայած զանգերիս պատասխանում է, ինքն է զանգում, բայց մեկ անհանգիստ է,
Ես իրան առաջարկեցի, որ հետը գնամ, բայց չհամաձայնվեց։ Ես էլ մտածեցի, երևի այդպես ավելի ճիշտ է, թող ինքնուրույն գնա, մեզ տղա, թող ինքը փորձի իր հարցերը լուծել։ Վերջին զանգից հասկացա, որ Դավիթեն տուն է գնացել, ասեց ավելի ուշ կզանգի։ Եթե շատ ուշանա, ես կգնամ հետևից։ Ռուստամ, Ալինան էր զանգել, խնդրեց, որ Մանեի կողքին լինեմ ու փորձեմ իրան վտանգներից հեռու պահել։ Ես վախենում եմ, որովհետև եթե Հուսիկը այդ մարդը փորձի գտնել իր երեխուն, թե ոսն էլ որոշի Մանեին ինչ-որ բան ասի, Մանեի համար դա շատ մեծ հարված կլինի։ Ես կարծում եմ, որ այդ անխուսափելի է։ Շուտով շատ դժվար է լինելու թաքցնել Մանեից, որ ինքը Թևոսի աղջիկը չի։ Հիմա չափից դուրս շատ մարդ գիտի այդ ինֆորմացիայի մասին, նույնիսկ այսօր Քրիսներ ինձ ասում։ Քրիսներ խոսում այդ մասին, դե ես չկարողացա խաբել, չկարողացա ասել, որ սխալ ես լսել, սխալ ես հասկացել։ Բայց Քրիստը որտեղից գիտի։ Չգիտեմ, չասեց, որքան էլ համոզեցի, ոչ մի բան չասեց։ Ինձ թվում է, ինչ-որ օտար մարդուց է իմացել։ Այս ինֆորմացիան էլ չի լինի թաքցնել Աննա։ Ռուստամ, եթե Մանեն իմացավ, շատ մեծ հարված կլինի։ Իմ կարծիքով պետք չի Մանեին ասել։ Նորից եմ ասում, Աննա, չափից դուրս շատ մարդ գիտի այդ մասին։ Չգիտեմ, պետք է սպասենք, սպասենք, թե երբ է ինֆորմացիան ջրերից դուրս գալու։ Դուք եք երեխային մանկատուն բերել։ Ես? Ես երբեք նման բան չէի անի, երբեք, իմ մտքի ձեռով անգամ չի անցել։ Ես հետո իմացել, որ իմ երեխուն մանկատուն են բերել։ Ճիշտ է, այն ժամանակ մեր ապրելակերպը այդքան էլ լավ չէր, բայց ես ամեն ինչ արել եմ, որ երեխեքս իմ կողքին մեծանան, որ ոչ մի բանի կարիք չունենան։ Արփի Մարգարյան անունով երեխա ունեցել ենք, այո, 18 տարի առաջ բերել են մեր մանկատուն, մի քանի ամսեկան, ավելի կոնկրետ 2 ամսեկան։ Աղջիկս, Արփիս… 10 տարի է, ինչ աշխատում եմ այստեղ, իմ տնօրինության տարիներին չի գրանցվել դեպքը, այդ պատճառով ոչինչով օգնել չեմ կարող։ Բայց հիմա այստեղ է Արփիս, ձեր մանկատանն է… Չէ, մեր մանկատանը մինչև 10 տարեկան երեխաներն են, այստեղ չափահասներ չկան, և ինչպես ես հասկացա, 3 օր է մնացել այստեղ ձեր աղջիկը։ Այսինքն… Արփի Մարգարյանին տեղափոխել են մեզ մոտ 1 այլ մանկատնից, այնտեղ 19 օր մնացել է, հետո ինչ-ինչ պատճառներով տեղափոխվել է մեր մանկատուն, և հենց 3-րդ օրը նրան որդեգրել են։ Ով… ով է որդեգրել իմ երեխուն։ Դուք չլսեցիք ինձ, ես ասացի, որդեգրել են, իսկ ցանկացած որդեգրված երեխայի մասին տեղեկատվություն գաղտնի է, ասել չենք կարող։ Բայց ես նրա հայրն եմ։ Ցավում եմ, դա ոչինչ չի փոխում, դուք եք տարիներ առաջ հրաժարվել երեխայից ու… Ես չեմ հրաժարվել, չեմ հրաժարվել, ես չեմ իմացել, որ երեխայիս մանկատուն են տեղափոխել, այն ժամանակ ես բանտում էի, նոր եմ դուրս եկել։ Ինձ համար էլ ցավալի նորություն էր իմանալ, որ իմ երեխեն Արփին արդեն մանկատանն է։ Չգիտեմ էլ ինչ ասեմ։ Անունը… ասեք, ով է որդեգրել Արփիս, ես պիտի իմանամ, որտեղ է ինքը, ո՞նց է։ Ավել ինֆորմացիա չեմ կարող տալ, ցավում եմ։ Ես իրավունք ունեմ իմանալու, դուք առանց իմ համաձայնության իրավունք չունեիք նման բան անելու։ Երեխան, որպես միակողմանի ծնողազուրկ, ընդունվել է մանկատուն, իսկ մյուս ծնողը ի վիճակի չի եղել երեխայի խնամակալությունը վերցնել իր վրա։ Ես կկարողանայի, ամեն ինչ կանեի, որ Արփիս երջանիկ լիներ։ Հանգստացեք, մի մոռացեք, որտեղ եք գտնվում,
Ասեք, ասեք, որտեղ է հիմա արպիս, ես այստեղ կնստեմ, ու նստած կմնամ այնքան ժամանակ, մինչ է չացեք դը որտեղ արպին։ Ձեր աղջկա որդեգրումը եղել է օրենքի սահմաններում, և դուք իրավունք չունեք ինձանից որևից է բան պահանջելու, իսկ հիմա խնդրում եմ, դուրս եկեք սենյակից, այլապես ես պահակներին կխնդրեմ ձեզ դուրս ուղեկցեն։